Չվախենալով SMS-ներից եւ հետագա ինչ որ կոմպլիմենտներից, որոնք արկա է։ Իսկ ինչ վերաբերում է երրորդ դիսկը չկմարում, դա էս հա սնդիկի մասին օրենք չի։ Էս լրագրողների աշխատանքը սահմանափակելու ապօրինաբար հակաժողովրդական կերպով նման օրինակից չի։ Ինչ որ պոպուլիստական, բայց բովանդակություն չպահունակող օրինակից չի, որը օրակարգով հավաքվում։ Իրանց օրակարգը համապատասխան։ Պարտավիճանյան ընդդիմությունը գնում է նախարարության շենքերի մոտ, որպեսզի հանդիպի նախարարների հետ եւ հարցնի, արդյոք բացառում են, որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Մեկ շաբաթից ավել է Հայաստանում ոքան նախարար կա, 334 սենյակում գալիս էր ծախսած զեկուցելու, ինչու ընդդիմությունը չի գալիս եւ այդ հարցը ուղղվում է։ Վստահ եղեք, որ նաեւ այդ ընդդիմությունը անկապ չլուծվի, իսկ այս պարագայում ես կարծում եմ, որ նախարարները իրենք պիտի շահագրգռված լինեն րոպե առաջ զատվել այն խունտայից, որ չի Հայաստանի ապահովության հանդեպ դնում, գտնել մեզ եւ հայտնել, որ իրենք իրենց համաձայնությունն են այդ հայտարարությանը։ Մեր գտնելու վայրը շատ պարզ է՝ Հայաստանի ապահովություն, Ֆրանսիայի հրապարակ, հայ ժողովրդի կողքին։ Այլ հարցեր։ Իրենք ասում են, որ Արցախը Արցախի երբեք չի որ Ադրբեջանի կազմում ու տարբեր ինչու դուք եք հստակ չեք հայտարարում, թե ձեր դիրքորոշումը տարբերակ է Արցախի մարմինը, Հայաստանի մարմինը, ժողովրդական սահմանը, ինքը ձեր դիրքորոշումը բաց առած բացարել են հաստատականության մեջ։ Եթե դուք դիտարձեք, դիրքորոշումը ներառում է Արցախի գենտեք, չի լինելու Ադրբեջանի բաժնի դա առաջնային Ադրբեջանի քաղաքական ռուսաստանի կողմից։ Որտե՞ղ ձեզ նաև դրանում են։ Ձեր երկրը դրանում չի մեր, նախ երկրորդ սկսում կտակ։ Առաջ ցանկացած քիչ թե շատ միջազգային հարաբերություններից կհասկանում, որ Արցախը երբ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ես ուրիշ եմ այն կարմիր գծը, որը անհրաժեշտ է հայկական բանակցային կողմում, եթե այդպես դերություն իրականացնելու հայանը բաց հայկական օրակարգով եւ ամենակարևոր Արցախի ավանդարտ երաշխավորով ինձ այն հարցերը, որ դուք հիմա եք դարձ արքայն մարդիցս արքայն միակ աշխատանքային հաստատուտ Կազանյան հաստատուտ եւ իմանալով թե ես ու քաղաքացի ներկայացուցիչն եմ, վստահ եմ, որի պատասխանները գիտեմ։ Այդ հարցերը մասին է բանը մամկել, որը հստակ չի թե ինքնորոշումի չի նշանակում։ Ցավում եմ ձեր միջազգային հարաբերությունների մասին պատկերացումները վերցնում եք Նիկոլ Փաշինյանի արձանագրությունից։ Արցախի ճանաչումը ոչ թե Ադրբեջանի կազմում, այլ դեպքում հաջորդ անգամ հարգելցնում։ Երբ որ ես պատասխանում եմ, ձեր ներդիքը գրավասում չտա։ Բարեկում եմ իմ պատասխանը։ Ես ավարտեցի խոսակցությունը։ Իրենք ասում են, որ եթե ասենք հիմա Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու, հա, անգամ նախարարները միաբերան ասում են, որ դա կխանգարի բանակցային պրոցեսին, եւ ըստ էության իշխանությունն էլ ասում է, որ կարմիր գծեր քաշելով գնալ բանակցությունների, դա նշանակում է ֆեսպակի եւ այլն։ Ձեր դիտումը։ Հա, շատ տարածված մանիպուլյացիա է, որ ես հիմա կարողանամ հնարավորություն ունենամ ցույց տալ։ Այդ նախադասությունը հնչեցրել է հայկական կողմի երբեք չի խանգարել վարել հայանպաստ բանակցություն։ Ստանալ, ինչպես ես արդեն նշեցի, Կազանյան հաստատում է, հասնել նրան, որ Ալիևը հայտնի որ փակ դռների հետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի հանրապետություն, նորից էս ամեն ինչը չթվարկի։ Իսկ ինչ վերաբերվում է, որ կարմիր գծեր չտանենք բանակցությունների գնալ, ես մի փոքր բացեմ այս միտքը ժողովրդի համար։ Այսինքն իրենք չեն ուզում ասել, որ միանշանակ չեն բանակցելու Արցախը Ադրբեջանի կազմում գտնվելը։ Այլապես ի՞նչ տրամաբանություն կա այդ։ Ինչա նշանակում բանակցությունները կխաթարի։ Իհարկե պետք է խաթարել այն բանակցությունները, որոնց արդյունքում Արցախը պիտի հայտնվի Ադրբեջանի կազմում։ Պարզ չի, դա պետք է խաթարել։ Այնպես որ այդ տրամաբանությունը, որը միջազգային հարաբերությունների հետ որևէ աղերս չունի։ Ընդհանրապես մի վահան է, այն վահաններից, որոնցով ոստիկանական իրենք պաշտպանում են ժողովրդը։
որով իրենք փորձում են մոլորեցնել ժողովրդին, նորից են ասում, բնականաբար այն բանակցությունը, որը տանում է նրան, որպեսզի Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում, բա պիտի խաթարվի, բա ինչ պիտի արի։ Պարոն Մանուկյան, մի փոքր ծավալուն պատասխան է ենթադրում ձեր հարցը, ես փորձեմ մեկ նախադասության պատասխանել, այն ինչ իմաստն է բազմիցս ասել։ 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի ճանաչումը առաջին օրակարգային հարց, որը հստակ մեսիջ ուղարկեց աշխարհին։ Ինչպես ապրիլյան պատերազմի ժամանակ հայտարարել էր այն ժամանակվա հիմնական պատասխանը, եթե պատերազմը տևեր 7 օր, ապա ինքը բարձրացնելու էր Արցախի ճանաչման հարցը։ Ինքը դա հայտարարել է, եթե չեմ սխալվում, ԵԱՀԿ-ի անդամ երկրների դեսպանների հետ հանդիպել, եթե չեմ սխալվում։ Այս պահի դրությամբ Արցախի ճանաչման գործընթացը անհրաժեշտ կլինի այն դրամապանության մեջ, եթե դա ունենա, այսպես ասած, սիգնալ ռեակցիա, որը առաջացնի այլ ճգնաժամկետ օրակարգություն, ռեակցիա, որը առաջացնի նաև այլ միջազգային վերակատարների կողմից Արցախի ճանաչումը, բայց մենք ինչի մասին կարող ենք խոսել, եթե հայկական կողմը չի կարողանում հասնել նրան, որ արդեն երևի մոտ 1 տարի է նույնիսկ ազգերի ինքնորոշման մասին հիմնական դերակատարները չեն խոսում։ Իսկ դա հայկական դիվանագիտության տարբերակ է։ Պարոն Մանուկյանը մեկ ուստի ասել է, որ արդեն փողոցային պայքար է խոսում իշխանության, դե ի՞նչ արդյունք է դուք ներառում։ Իմ համար փողոցային պայքարը հայ ժողովրդի ընդվզումը կարող ունենալ միայն մեկ երկ, միայն մեկ հաղթանակ, այն է Նիկոլ Փաշինյանի որպես հակահայկական եւ հակապետական գործիչ հրաժարական։ Ես ներողություն եմ տուն գնում։ Բայց ինչու՞ չի հաջողվում, պարոն Մամիջան։ Դրա մասին կարող ենք առանձին եւ երկար խոսել, բայց ես չեմ ուզենա, որ մեր հայր մեկիցները այն փաստը, որ որոշ երեսփոխաններ կբերական եւ գործադիրի որոշ ներկայացուցիչներ փորձում են վախից, բարձրագույն իմաստով վախից ռետորիկայի փոփոխությունը, մեղմումը ներկայացնել որպես ինքնության պայքարի հաղթանակ, ես չեմ ճանաչում, բացեմ փակագծեր։ Այն տխրահարճակ նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ու իր երեսփոխաններից որոշները հստակ արտահայտեցին, թե ինչ նպատակ ունեն, կասկածի տակ դրեցին այն գաղափարը, որը ամրագրված է դրանց արտահայտության հարճակագրում, որ Արցախը եթե չլինելու Ադրբեջանի կազմը, ո՞նց է գտնվում ժողովրդի ընդվզումը, տեսնելով թե ինչ ծավալների է հասնում համաժողովրդական շարժումը, իրենք փորձեցին մեղմել իրենց հրատորաբանությունը, ներմուծելով միջազգային հարաբերություններում առկա որոշակի եզրույթներ, հա, իրավունքից կխեցնեին ներկայացնում եւ այլն։ Իսկ ինչ ծավալներ, ինչ ծավալներ են հատ։ Այդ Դանիել Հովանեսյանին հարցրեք, կասեք։ Չէ, մենք խնդրում ենք, այդ հարցին դուք պատասխանեք։ Դատարկ վրաններով ինչքան պիտի փակ պահեք ֆրանսիայի հարաբերակցությունը։ Արձանագրում եք, որ չեք պատասխանում։ Տրամաբանությունը հետեւյալն է։ Ուղղակի պատասխան չունեք։ Դուք ազգային ժողովի պատգամավոր եք։ Ոչ, ես դրանով եմ հարց եմ տալիս։ Անդրադառնալով ու մտից կտրված։ Անդրադառնալով դրան ես չեմ ուզում որպես մեր պայքարի հաղթանակ արձանագրել դա, որովհետև դա մեր նպատակը չի։ Մեր նպատակն է դրա փաստացի արձանագրումը, որի շանսը ունի այսօր, որը չի արեցել։ Ինչ վերաբերում է ձեր հարցին։ Դա քարիքարի կայուն է։ Բացառությամբ 1-2 դեպքի եղան այդ պայմաններից։ Նմանատիպ արձակել, նմանատիպ, այսինքն անհնազանդությունը համապատասխան անհնազանդության հետ, միապտի հետ, ցույցը։ Բացառությամբ մի քանի դեպքի մանդատար հետապնում է մանդատարը։ Իսկ նկարել վրանները գաղթագողի և ներկայացնելու վրանը չկա, ես դզլավում եմ մեր վրանը։ Ցանկացած բանի երբևէ մենք ունենանք այդպիսի արձանագրում, որ Հայաստանի Հանրապետությունը հայ մնալու, Արցախը հայկական պահելու եւ հետագայում նաեւ Հայաստանի Հանրապետության գոյության շարժումը կարող է խաթարվել կամ նվազում արձանագրել։ Ես չեմ ուզում երբևէ հավատալ, որ մենք նմանօրինակ արձանագրում երբևէ կանենք։ Եթե նմանօրինակ արձանագրում անենք, ապա որոշ ձեր գործընկերներ դրանից ուրախանան, ինչպես ես հասկանում եմ իրենց հարցերից։ Ներողություն եմ խնդրում։ Ինչ վերաբերում է շարժման հետագաներին, ապա դրան, եթե ես մի քիչ ուշանամ, առանց ինձ կհնչեցնեմ այս հրապարակից, և այսպես ձևարկեմ։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր հայ խիստ կարևորի այն փաստը, որ աշխարհը տեսնի, որ մենք գլուխներս կախ
չենք համակերպվել այն ամենի հետ, ինչ փորձում են մեր վզիվ հաթաթեն, օտար երկրյա շահերը սպասարկող Ես ես տեսակետ եմ պաշտպանում եմ, որ սա հանրային երկուշաբույթ է, այնքան մարդապահպանություն, ինչքան որ եղել է։ Գիտեք, ես սովոր եմ քաղաքական գործընթացները գնահատել ըստ կարևորության։ Ըստ կարևորության այս շարժումը, հաշվի առնել այն փաստը, որ դրանից է կախված Հայաստանի և Արցախի ապագա։ Կարող է համեմատել լինել, Ղարաբաղյան շարժման հետ, իսկ համեմատել հայ ժողովրդի համար նվիրական մի քանի իրադարձություններ, ես ճիշտ ասած ծավալային դրամաբանությամբ չէի ցանկանում։ Ախ, ես հանդիպում եմ ինձ վերադարձել եմ մոտից։ Առաջին և երկրորդ։ Ես կասկածի տակ չեմ դրում, չէ, կասկածի տակ չեմ դրում, կատի ունեմ, որ դրա պաշտոնական այուն է ինչ։ Եվ երկրորդ, Փաշինյանը հիմա հայ ժողովրդում թի շրջանում ունի այն վերաբերմունք, որ ինքը շատ ստիպված է իր պաշտոնական ուժերին, լինի դա Լիտվայի նախագահ, լինի դա Չեխնոգորիայի նախագահ, Արցախի Հանրապետության ընտրված նախագահ, ընդունեմ եթերի դռից, թե ինչ է քննարկվել այդ հանդիպումը, ինչ նպատակով են հրավիրել այդ հանդիպումը և ինչ շեշտադրումներ են արվել, անկեղծ ասեմ, նկատենք նաև այն փաստը, որ այն առաջնորդը, որ ասում էր, որ բոլոր հարցերը այդ նաև Արցախյան հիմնախնդրի լուծումը ինքը քննարկելու է և որոշելու է հրապարակում, նույնիսկ պատշաճ չի համարում արդեն որերորդ անգամ է կարևորագույն բանակցություններից հետո հանդիպումներ ունենա Արցախի ղեկավարության հետ, ինչը նախկինում նոնսենս էր, կարող եք անել ցանկացած հանդիպում կարևորագույն 18 թվականների և դրան նախորդող շրջանում ցանկացած կարևոր հանդիպմանը հաջորդել է կամ Հայաստանի Հանրապետության նախագահի այցը Արցախ կամ Արցախի Մադագասկար և ստորագրի հակահայկական, հակահարցախյան որևէ փաստածում։ Դուք նկատում եք դիմությունը, այսինքն շարժումը դրադեմ է բացի Փաշինյանի հրաժարական, նաև կանխենտա։ Հիմա եթե Փաշինյանը հետնում է, ճանապարհը իր համար բացում են, գնում նստում է օթանավ, թռում է Բրյուսել և ստորագրում է այդ ենթադրյալ չարաբաստիկ փաստաթուղթը, և դուք չեք կարողանում կանխել նրա թռիչքը զվարճող օթանավակայանից։ Որն է լինելու այս ամեն ինչի արդյունքը, այս ձեր ջանքերի թափած է, որն է լինելու դրա հետագա քայլերը։ Շնորհակալ եմ հարցերը, պարոն, որ ինձ հնարավորություն ունեցեք մեկ այլ հարցի կարծեք։ Իշխանական ֆեյքերը և երկանի ֆեյքերը փորձում են տարածել տեղեկատվություն, թե այս շարժումը պաշտպանների համար։ Սիրելի մեր համակարգած, այն փաստը, որ այս շարժումը մեկնարկում է այն ժամանակ, երբ մեկնարկում է, և մենք որ չունենք կանխել այն գործընթացներում, որոնք իրականացվում են, կարծում եմ շատ պարզ հանրապետական շղթայով կարելի է հասկանալ, որ մեր իրական նպատակը այն է, որը մենք հայտարարեցինք, ընդամենը լավ հայերնա վաճառությունը կանխելու հետ։ Մենք իրար հետ կանգնած ենք երեր մեկ տարուս ավել առաջ փորձելով օթանավակայանում կանխել Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, վստահ եմ, որ դեռ շատ են լինելու առիթներ, որ ես, դուք և մեր համակարգացիներ ցանկացած ոեկով սահմանված չարքելված միջոցներով կանխենք հայերնա դավաճառությունը։ Այսօր շարժումը։ Ես ուզում եմ խնդրել հանրամասնությանը։
Եթե դեռ Բրյուսել պարոն Մամիջան, երբ որ մի քանի օր առաջ դեռ Բրյուսել Շարլ Միշելի հետ հանդիպան եւ Ադրբեջանի նախագահի Ալիևի, դուք դա չկանխեցիք, որովհետեւ ուժը դա Բազինենը հրապարակեց, տեսեք, Բազինենը հրապարակեց, ստորագրում հրապարակեց նախապատվաստում, բայց դրոս ստորագրում ասում եմ, խնդրում եմ իմ բոլոր ընկերների, գործընկերների անելիքները հիմա չբացայինեն, որ չկարողանան Ալիջանյանը մայիսի սկզբին հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանին մնացել է մի քանի օր, հիմա անցել է մեկ ամիս, այդ մի քանի օր ապացուցել է, թե Անկերակոսյան, անկեղծ ասեմ, ին համար բացարձակ տարբերություն չկա, թե ինչքան ժամանակ կպահանջվի պայքարելու մեր հայրենիքի ապագայի համար, դրանից հոգնել, կամ ասեմ, գիտեք ինչ, առաջին փորձը իսկ ստացվեց, լավ չստացվեց, ժամով կամ աշխատանքային ժամերին հայրենիքի համար պայքարել եւ հայրենասիրություն զգալ, ես դա չեմ ասում, պիտի պայքարել այնքան, ինչեւ որ հասնենք հաջորդ։ Իշխանությունը պարզապես ամեն անգամ նշում է, որ նայեք, առաջին փուլ չստացվեց, երկրորդ չէ, ոչինչ չի ստացվում, ասում են, այսքան ժամանակում չի ստացվում, ի վերջո որքան ժողովրդին է հետաքրքիր, որքան ժամանակում դուք կկարողանաք ապրել ձեր նպատակներին, այնքան որքան պահանջ։ Իսկ այդ ընդհանրապես գործը անել վաղուց արդեն չի կարող, որովհետև ամբողջ աշխարհը, ես ասում եմ, ոչ միայն հիմնված լինելով սեփական վերլուծության, այլ նաև որոշակի ազդակների, ամբողջ աշխարհը արդեն իսկ դարձել, բանակցել եւ որոշման գալ Նիկոլ Վովայի Փաշինյանի հետ Արցախի ապագայի հարցում ան Աստ, շնորհակալություն, խնդրում եմ վերադառնալ ֆրանսիայի հրապարակ։